Անուանյանը, երեկ Վլադիմիր Պուտինը անդրադարձավ այն կատվությանը, որ արկա է Վաշինգտոնյան առաջարկը, ըստ որի Ադրբեջանի գերիշխանությունը տարածվում է նաև պետք է տարածվի Արցախի վրա, եւ ըստ Պուտինի Վաշինգտոնը առաջարկում է, որպեսզի Հայաստանը Արցախը ճանաչի Ադրբեջանի կազմում, նա նշեց, որ ինչ որոշի Հայաստանի իշխանությունը այս ժողովուրդը, ապա Ռուսաստանը դա էլ կընդունի։ Ինչ կասեք, ինչ էր ուզում Պուտինը սրանով ասել, եւ արդյոք դուք եք այն կարծիքին, որ իրոք արեմուտքը մտածում է Արցախ թողնել Ադրբեջանի կազմում։ Կարծում եմ, որ Ռուսաստանի Դաշնության նախագահը ասաց, որ Հայաստանի իշխանությունները պետք է հստակ տեսակետ ունենան հայ-ադրբեջանական հարաբերությունների եւ մանավանդ Արցախի հարցի լուծման ուղղությամբ։ Տարիներ ի վեր, երբ խոսք էր գնում տարածքների մասին, այդ տարածքների առկայությունը եղել է որպես անվտանգության խնդիր, եղել է որպեսզի պաշտպանության ամրապնդման հենակետեր ձևավորվեն բանակցային գործընթացում առավելություններ ունենալու համար։ 2018 թվականին փլուզվեց այդ ամբողջ բանակցային ներուժը, որից հետո պատերազմ սկսվեց, այդ պատերազմի արդյունքում մենք հայտնվեցինք հիմա այս վիճակում։ Ակնհայտ է, որ շատ դժվար իրավիճակում ենք մենք այսօր գտնվում, եւ այսօր Արցախի այսպես աշխարհագրական այս դասավորվածության անկլավային վիճակում եւ Ադրբեջանի անդադ ճնշումների Հայաստանի հարաբերության վրա շատ դժվար է միանգամից Արցախի լուծումը այսօր ստանալ։ Դրա համար մեր համար ընդունելի է Ռուսաստանի Դաշնության առաջարկությունները, որոնք որ ասում են, որ պետք է երկխոսություն սկսել Ադրբեջանի հետ, եւ Ռուսաստան, Հայաստան, Ադրբեջան այդ ֆորմատը կարծում եմ, որ ամենանորմալ ֆորմատն է այսօր, որպեսզի բանակցային գործընթացը շարունակվի, եւ մեր համար անընդունելի է Վաշինգտոնյան այդ փաստաթուղթը, որի մեջ տարածքային ամբողջականությունը ճանաչելով Ադրբեջանի միանգամից մեծ քար է նետվում Արցախի ճակատագրի վրա, եւ Արցախը հայտնվում է Ադրբեջանի կազմում, եւ դրանից էլ այն մեծ վտանգը, որ Արցախը կարող է հայաթափվել եւ զրկվել հազարամյակների այն իրավունքից, որ ինքը ունեցել է իր պատմական տարածաշրջանում ապրելու։ Այս մի տեսակետը, Ռուսաստանի Դաշնության տեսակետը, հույսեր է ստեղծում, որ Արցախի խնդրի լուծմանը կարող ենք անդրադառնալ հետագայում։ Մեր տեսակետը, գիտեք, Հայաստան եւ Դաշինքի եւ ֆրակցիայի տեսակետը նաեւ, որ մենք չենք կարող Արցախը տեսնել Ադրբեջանի կազմում, որովհետեւ երբ խոսում են խաղաղության մասին, ապա խաղաղության ձգտում են, եթե ճշնամի պետությունները վերածվել են նորմալ հարևան պետությունների, եւ նրանք խաղաղ հարևան իրավիճակում խաղաղ համակերպությամբ պատրաստ են շարունակելու ապրել։ Ադրբեջանի հռետորաբանությունը, Ադրբեջանի կազմակերպած սադրանքները Արցախում եւ նաեւ Հայաստանի Հանրապետության սահմաններում խոսում են հակառակի մասին, եւ ի հակառակ դրա Հայաստանի Հանրապետության իշխանությունները այսօր կարծում եմ գուրորեն գնում են այդ խաղաղության, չգիտեմ, այսպես խապկանքի մեջ մտնելու։ Անոնը նախկինում հանդիպումներ ունեցել է թե Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանի հետ, թե Հայաստան ժամանած Արմենիայի Պաշտոնյաների հետ, նաև Նենսի Փելոսիի հետ։ Ազդակներ ստացել եք, որ փորձի արվում ամեն կերպ լուծել Արցախի հարցը, կապ չունի Ադրբեջանի կազմում կլինի, թե որպես անկախ պետություն, ի՞նչ ազդակներ եք ստացել։ Հանդիպումների ժամանակ իհարկե մենք քննարկել ենք եւ Հայաստանում ստեղծված իրավիճակը եւ Արցախում ստեղծված իրավիճակը։ Ես տեսել եմ այդ մտահոգությունը, որ իրենք ուզում են արագ կերպով խաղաղության տարածաշրջանում հարց լուծել, բայց խաղաղության հարցը տարածաշրջանում լուծելով գտնում ենք հետևյալը, որ Հայաստանի Հանրապետությունը եւ այս տարածքը գտնում են երկտերությունների ուժային կենտրոնների շահերի կիզակետում, եւ գիտենք, որ ինչպիսի հակամարտություններ կան արևմուտքի, նաև մեր տարածաշրջանային այնպիսի երկրի, ինչպիսին Իրանն է, այդ ազդակները մենք զգացել ենք, բայց ամենամեծ ազդակը այն փաստաթուղթն է, որ իրենք դրել են շրջանառության մեջ, եւ կարծում եմ, որ արևմտյան ոչ մի
երկիր, բացի այսպես դիտորդական առաքելությունից, անվտանգության խնդիրներ չի լուծելու։ Մենք այսօր գտնվում ենք Ռուսաստանի Դաշնության հետ Եվրասիայի կենտրոնում, Եվրասիայի առանցքում աշխարհագրական նույն դիրքում, եւ մեր անվտանգային եւ մնացած մեր բոլոր խնդիրները պետք է միասին լուծենք։ Իսկ եթե արեմտյան երկտերությունները ուզում են, որպեսզի քաոսյան հարցը այստեղ լուծվի, այստեղ իրենք ունեն ներկայացուցիչ, արեմտյան արեմուտքի ներկայացուցիչը մեր տարածաշրջանում մեծ հավակնություններ ունեցող Թուրքիան։ Եվ մենք պետք է ընտրենք, որ երկրի հետ համագործակցենք, որ երկրի միջև գտնվենք, եւ իհարկե ռազմավարական գործընկերությունը եւ այն խնդիրները, որ այսօր հենց նույն այս համաժողովի ընթացքում մենք բարձրացնում ենք եւ քննարկում ենք, դա անչափ կարեւոր է։